Ծրագրի հովանավորն է Dentex Dental ատամնաբուժական կենտրոնը։ Ծրագրի գործընկերն է Slicing Studio-ն։ Ծրագրին աջակցում է Slicing Studio-ն։ Հեռախոս 010-50-2015։ Ծրագրի ինֆորմացիոն հովանավորն է usarmenianews.com լրատվական կայքը։ Կինը ստեղծված է սիրելու համար, այլ ոչ թե հասկանալու։ Իսկ այն կինը, ում սիրտը լի է սիրով, նրան հասկանալը շատ հեշտ է։ Այսօրվա մեր թողարկումը մի գեղեցկու մասին է, ով սիրում է, սիրված է եւ նրան հասկանալը շատ հեշտ է։ Եթե ուզում եք իմանալ, թե իրականում ինչ է մտածում կինը, ապա պարզապես նայել է պետք նրան եւ չլսել, թե ինչ է խոսում։ Սիրող եւ սիրված կնոջ աչքերը պատմում են նրա մասին ամեն ինչ։ Իսկ մեր այսօրվա հերոսուհին սիրված դերասանուհի Նուշիկ Մարգարյանն է, որ այսօր որոշեց կիսվել իր ուրախությամբ եւ իհարկե հաջողություններով։ 30-ամյա դերասանուհին սովորել է Երևանի Թատերական ինստիտուտի Մնջախաղի բաժինը։ Նկարահանվել է տարբեր որակի եւ մակարդակի սերիալներում եւ իհարկե մանրապատումներում։ Հերոստատիտողը Նուշիկին սիրեց եւ գնահատեց, երբ նա սկսեց վարել հայկական երկրորդ հերոստալիքի եթերում Գագան եւ Թափթափ մանկական հաղորդումը։ Նուշիկը երկար ժամանակ նկարահանվեց մի կաթիլ մեղր, մի ստիր սիտկոմներում։ Հանդես եկավ Ուր եմ տղամարդը սերիալում։ Նուշիկի մասնակցությունը եղավ նաեւ Կյանքի կարուսել եւ Արժավորս ֆիլմերում։ Նուշիկին հանդիսատեսը սիրեց նաեւ Տաքսինեմա սիտկոմից։ Շատ հաճախ ես բեմում եմ լռում, Կյանքում եմ լռում։ Եվ այդ լրության մեջ ես ասում եմ շատ ու շատ բաներ, որ մարդիկ չեն հասկանում։ Սիրող կնոջ սիրտը միշտ է լի է հույսերով եւ դրական լիցքերով։ Իսկ Նուշիկի աուրան արդեն փաստում է նրա սիրո չափանիշը։ Բավականին պոզիտիվ եւ ռեալիստ կին, որ ունի հետաքրքիր սկզբունքներ։ Գիտեք, այսօր կյանքը շատ է բարդացել։ Ես քայլում եմ փողոցում եւ տեսնում եմ շատ ու շատ կանանց, որոնց դեմքին դաջված այդ իրենց ցավը, վիշտը, չկալությունը։ Ես կուզենայի, որ մեր կանայք մի փոքր ավելի թեթև ապրեին։ Ես կուզենայի, որ մեր կանայք սիրեին եւ լինեին սիրված։ Կին լինելը դժվար է հենց միայն նրանով, քանի որ ստիպված ես գործունենալ տղամարդկանց հետ։ Իսկ այսօր մեր հերոսուհին դասվել է Երջանի կանանց շարքերում։ Սիրում եմ եւ շատ եմ սիրում, սիրում եմ եւ շատ սիրված եմ։ Ոչինչ չի կարող երջակացնել կնոջը, այնպես ինչպես իր համեստ բնավորությունը եւ իր կողքի տղամարդը։ Իսկ Նուշիկի համար սերը եւ սիրվելը այսօր առաջնահերթ է։ Փառք Աստծո, ես ունեմ ամեն ինչ։ Ունեմ սիրելի ընտանիք, ունեմ ընկերներ, ապրում եմ, ստեղծագործում եմ։ Ինձ թվում է, ես երջանիկ եմ, ինձ ոչինչ չի պակասում։ Այսօր շատ տաղանդավոր դերասաներ լքել են հայրենիքը, զուտ կոմունալ խնդիրների պատճառով, հեռացել հայբեմից եւ սիրված մասնակիտությունից։ Ես այսօր ունեմ այդ խնդիրը, կանգնած եմ այդ խնդրի առաջ, այստեղ թե դրսում աշխատել։ Չնայած որ անուղղելի հայրենասեր եմ, սիրում եմ իմ երկիրը, բայց մտածում եմ, որ դրսում աշխատելով ավելի շատ կարողանամ վաստակեմ։ Իսկ այսօր ցավոք մեր երկրում շատ չեն առաջարկները։ Մենք այսօր աշխատանքի խնդիր ունենք մեր երկրում։ Իսկ ին պարագայում Փառք Աստծո դրսից շատ ու շատ առաջարկներ ունեմ։ Ընտրել հայրենիք, թե որտեղ հաց, այնտեղ էլ կաց։ Չէ, ես այն տեսակը չեմ, որտեղ հաց, այնտեղ կաց։ Ես գուցե դրսում աշխատեմ,
բայց միևնույնն է ուր էլ գնամ, ինչ էլ անեմ, մի օր վերադառնալու եմ, որովհետև սա է իմ երկիրը, սա է իմ հողը, իմ ջուրը, այստեղ ապրում է իմ ժողովուրդը, իսկ ես սիրում եմ իմ ժողովրդին։ Մեր հերոսուհին այսօր դասվում է նաև ամենաընկերասեր մարդկանց շարքերը, քանի որ շատ սիրված ընկերության կողմից և պահպանողական։ Սիրում եմ իմ ընկերներին, չնայած ցավոք ժամանակի ընթացքում շատ ու շատ ընկերներ մաղվեցին իմ կյանքից, բայց երևի բարին էլ դա էր, չգիտեմ։ Մենք արդեն երկար տարիների ընկեր ենք, մենք շատ երկար ճանապարհ ենք անցել իրար հետ, և դրա հետ միասին իրա մարդտեսակը տեսել եմ ամեն շրջանում, լավ, վատ, նեղված, ուրախ։ Կարևորն է նա, որ ոչ մի իրավիճակում ինքը չի փոխվում նույն մարդտեսակ նման։ Որպես ընկեր չփոխվեց այս մարդը, մնաց նույն խենթ, խելար, բայց միևնույն ժամանակ ջիգյար, միևնույն ժամանակ նվիրված ու անփոխարինելի մարդ։ Այն ամեն մարդկային հատկանիշները, որոնք կարելի է վերցնել ընկերոջից, որոնք կարելի է սովորել, ինքը ունի։ Այսինքն, այն բացերը, որոնք գուցե եւ ես ունեմ, սովորում եմ իրենից։ Նուշիկին ես ճանաչում եմ արդեն տենց երևի կլինի 8 տարի։ Մենք միասին աշխատել ենք Armenia TV-ում եւ այդ ժամանակվանից մտերիմ ենք մինչ այսօր։ Ինքը որպես դերասանուհի մի երկու խոսք ասեմ իր մասին, որ ինքը շատ պատասխանատվության մեծ զգացողություն ունի։ Շատ պրոֆեսիոնալ է վերաբերվում իր գործին, եթե ինքը այդ օրը աշխատանքի ասյոմկի է, ինքը չի կարող ուշանալ կամ անլուրջ վերաբերվել գործին։ Այդպես շատ ինքը պրոֆեսիոնալ մարդ է։ Կարող եմ վստահորեն ասել, որ Նուշիկը այն դերասանուհիներից է, որ կկարողանա յուրաքանչյուր կերպար խաղալ, բայց կարծում եմ իր մոտ ավելի լավ կստացվի ագրեսիվ, ջղային, որովհետև Նուշիկը որպես կին ինքը ուժեղ կին է եւ ինքը կկարողանա իր այդ ուժեղ կողմերը, չնայած ագրեսիվությունն ու ջղայնությունը հեչ պարտադիր չի, որ ուժեղ լինես, ամենայն դեպս ուժեղ մարդիկ կկարողանան ավելի ճիշտ վերարտադրեն դա։ Ուզում եմ շնորհավորել Նուշի ծնունդը, ցանկանալով նրան առողջություն, երջանկություն, բազում-բազում հաղթանակներ թե մասնագիտական և թե անձնական կյանքում, թող մնա միշտ այնպիսին, ինչպիսին կա, մենք իրան շատ ենք սիրում։ Նուշիկ Մարգարյանի հետ ծանոթացել եմ 2009 կամ 10 թվականին, ուր է իմ տղամարդը սերիալի շրջանակներում, որտեղ Նուշը համ խաղում էր իմ տղայի նշանածներ, համ մեր խմբի ադմինիստրատիվ կազմում էր աշխատում։ Մարդկային որակների մասին չեմ կարող պատմել, որովհետև մարդը մեծատառով եւ նաեւ տաղանդավոր դերասանուհի եւ մնջախաղի եւ դրամատիկ կերպարների։ Շատ եմ սիրում Նուշին։ Որպես կին Նուշին կմաղթեմ, որպեսզի լինի երջանիկ կին եւ երջանիկ մայր, ամենակարևոր բաները կյանքում։ Որ ծրագրի նկարանող խումբը որոշեց սիրված դերասանուհի Նուշիկ Մարգարյանին նկարանել մարտի 8-ին։ Կանանց միջազգային օրը Նուշիկը նշմեր նաև իր կյանքի 30-րդ գարունը։ Կրկնապատկված ուրախությունը կիսելու համար նրան շրջապատել են հարազատները, ընկերները եւ գործընկերները։ Այսօր Նուշիկ Մարգարյանը նշելով ծննդյան օրը սեր եւ հարգանք է տարածում իրեն շրջապատող մարդկանց։ Սրտաց շնորհավորում ենք սիրված դերասանուհու ծննդյան տոնի կապակցությամբ եւ մաղթում մեծ սեր, կանացի երջանկություն եւ ստեղծագործական վերելքներ։ Հաշվի առնելով, որ սիրված դերասանուհու ծննդյան օրն է, մենք նույնպես հանձնեցինք մեր նվերը
Մեր ծրագրի հովանավոր Dentex ատամնաբուժական կենտրոնի կողմից հատուկ զղջի քարտ։ Շատ շնորհակալ եմ, ես տեղյակ եի այս կլինիկայի մասին։ Հուսամ կօգտվեմ։ Իզուր չէ, որ տղամարդիկ կնոջը համեմատում են արևի, շոկոլադի եւ գինու հետ։ Այո, շատ ճիշտ է, որովհետեւ արևի պես տաք ենք, շոկոլադի պես քաղցր եւ գինու պես արբեցնող։ Այսօր գինը արժանի է մեծ սիրո եւ ուշադրության։ Այնպես որ հարգարժան տղամարդիկ, սիրեք եւ հարգեք ձեր կանանց եւ ապրեք խաղաղությամբ։ Եվ չմոռանաք, առանց մեզ ձեր կյանքը անգույն է եւ դատարկ։ Սիրո նոտաներ ուզում եմ ավարտել այսօրվա մեր թողարկումը հաջորդ շաբաթվա հանդիպելու ակնկալիքով։ Փնտրեքից լակի եթերում։ Հարգանքներով ձեր Դինա Ակոպովնա։ Ծրագրի հովանավորն է Dentex Dental ատամնաբուժական կենտրոնը։ Ծրագրի գործընկերն է Slicing Studio-ն։ Ծրագրին աջակցում է Slicing Studio-ն։ Հեռախոս 010-50-2015։